Հարկարը մարդում, Սուրբ Հոգուն ամեն։ Մենք վերջացրեցինք մանուկների ճամբարը, ովքեր որ հիշել են եւ աղոթքին արել, շնորհակալություն թող Աստված օրհնի բոլորից։ Հիմա մի քանի օրից սկսել ենք երիտասարդական ճամբարը։ Խնդրում ենք նորից, որ դուք աղոթեք ճամբարների համար։ Մենք չենք կարծում, որ մենք այնքան գիտելիք ունենք, այնքան փորձառություն ունենք, որ կարողանանք մարդկանց սրտերի հետ խոսալ, մենք հավատում ենք, որ Սուրբ Հոգին պետք է խոսա, դրա համար աղաչում ենք ձեզ, որ դուք աղոթ քանեք, որպեսզի Սուրբ Հոգին իրոք խոսա մարդկանց հետ։ Մենք այնքան հպարտ չենք, որ մտածենք, որ մի անգամ ստեղ կգանգնենք, քարոս կանենք, բոլորը մի անգամ իզ դարձի կգան, միտեղ կխոսենք։ Մենք մեկ լսել ենք մարդկանց, ասում են ինձ ուղարկեք, ես գնամ սաղ դարձի կգամ, բայց մենք դες բայր չենք մտածում։ Մենք մտածում ենք, եթե Աստված մեզ հետ է, եւ եթե Աստված իր գործը անում է, մենք միայն Աստծո խոնար ծառաներն ենք, գործիքներն ենք, նրա զավակներն ենք, որ իր միջոցով Աստված, այսինքն մեր միջոցով կարող է գործել։ Ուրեմն չմոռանաք աղոթ քարեք, որպեսզի Աստված ես երիտասարդական ճամբարն էլ ուրեմն օրհնի։ Մենք միշտ մտածում ենք, որ այսպես ասենք, այնպես ասենք, այսպես կլինի, այնպես կլինի, բայց միշտ մոռանում ենք, որ մեր դիմացի մարդը, այսպես ասած, նրա հոգին շատ մութ անտառ է եւ չես իմանա, որտեղից դու մտնես եւ որտեղից դու զգաս։ Եվ հետո մենք չենք պատկերացնում, որ մենք այս մեր խոսալը, քարոշչությունը, ավետարանչությունը մարմնի եւ արյան դեմ չի, որ մենք լոգիկայով, մեր ուղեղով, բանով կարողանանք մարդկանց համոզել։ Մեր պայքարը, մեր պատերազմը չերևացող ուժերի դեմ է, դիվային ուժերի դեմ է, եւ այս ուժերը չեն երևում, եւ մենք չգիտենք իրանք որտեղ են եւ ինչպես են ներգործում մեր կողքերի այդ մարդու մեջ եւ այլն։ Դրա համար Աստված պետք է ներգործի, եւ մենք պետք է Աստծուն խնդրենք։ Ճամբարում մի խոսակցություն եղավ եւ մի քին մի հատ հարց տվեց ինձ, եւ ես ուզում եմ այս հարցին պատասխանելու համար ասացի ես կնոջը պատկերացրել եի, ոնց պիտի պատասխանեմ, քանի որ պատասխանը գիտեմ, ես կնոջը ասացի պատկերացրու, որ այսպեսի մի բան լինի, ասես չէ, տենց բան չի կարա լինի, այսինքն այդ իմ ասած բանը, որ պետք է ինքը պատկերացներ եւ ես շարունակեի, արդեն խափանվեց, էլի ասացի չէ, բայց դու պատկերացրու, ասում եմ տենց բան չի կարա լինի, ասի գիտեմ որ չի կարա լինի, բայց պատկերացրու, ենթադրենք սենց կլինի, որ շարունակեմ, ասես չէ, տենց բան չի կարա լինի, վերջը։ Եվ այդպես, բայց ուրիշ ձեով խոսեցինք, Փառք Աստծո, ամեն դեպքում ասի մի փոքրիկ օրինակ եմ բերում, որ մեր պատկերացումը կարողա չաշխատի, էլի չէ, մեր մտածածը կարողա չաշխատի։ Շատ լավ, այսօր կկարդանք երրորդ թագավորած գլխից, երրորդ թագավորած գրքից 17-րդ գլխի 8-րդ տնից, թող պարավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Եվ տիրոջ խոսքը նրան եկավ ասելով. Վեր կաց Սիդոնացիների Սարեպթան գնա եւ այնտեղ բնակվիր, ահա այնտեղ որբևայրի մի կնոջ հրամայել են, որ քեզ կերակրի։ Եվ նա վեր կացավ Սարեպթա գնաց եւ քաղաքի դարպասներին հասնելով տեսավ, որ որբևայրի մի կին փայտ է հավաքում։ Ձայն տվեց նրան ու ասաց. «Խնդրում եմ, ինձ ամանով մի քիչ ջուր բեր, որ խմեմ»։ Երբ նա գնում էր բերելու, նրա հետևից կանչեց ասելով. «Խնդրում եմ, ձեռքովդ մի պատառեն հաց բեր ինձ»։ Կինն ասաց. «Քո Տեր Աստվածը կենթանի է, որ մի նկանակ անգամ չունեմ, բայց միայն 40 մի բուր ալյուր կա ու կուժի մեջ էլ մի քիչ յուղ կա. Ահա երկու կտոր փայտ եմ հավաքում, որպեսզի գնամ դրանցից ինձ ու իմ որդու համար հաց թխեմ, ուտենք եւ դրանից հետո մեռնենք»։ Եվ դրանից հետո մեռնենք։ Եղյան նրան ասաց. «Մի վախենա, գնա, արա ասածը, ասածիդ պես, բայց նախ ինձ համար դրանից մի փոքր նկանակ պատրաստիր ու բեր ինձ, իսկ քեզ ու տղայիդ համար հետո կպատրաստես, քանի որ Իսրայելի Տեր Աստվածն այսպես է ասում. 40-ից ալյուրը չի վերջանալու ու կուժից յուղը չի պակասելու, մինչև այն օրը, երբ Տերը երկրի վրա անձրև տա»։ Եվ նա գնաց ու Եղիայի ասածի պես արեց, եւ նա ու կինը եւ իր ընտանիքը երկար ժամանակ կերան։ 40-ի ալյուրը չվերջացավ ու կուժից յուղը չպակասեց, ըստ տիրոջ խոսքի, որ ասել էր Եղիայի միջոցով։ Այս պատմությունը խորհրդավորապես նկարագրում է, թե ինչպես է Իսրայելի Տեր Աստվածը կամ մարմնացյալ Աստվածը Հիսուս Քրիստոսը հեթանոսներից եկեղեցի կազմելու։
Տեսնենք ինչի մասին է խոսքը եւ ինչ նյութեր կա այստեղ որ կարդացինք։ Առաջի բանը որ Եղիան ասում է, ասում է մի քիչ ջուր բեր որ խմեմ, ուրեմն առաջին նյութը ջուրն է։ Երկրորդ կինը ասում է մի քիչ ալյուր ունեմ, երկրորդ նյութը ալյուրն է։ Մի քիչ էլ յուղ ունեմ, երրորդ նյութը յուղն է։ Եվ ասում է փայտ ունեմ, երկու կտոր։ Նախ ասում է ջուր բեր, որպեսի խմեմ։ Հեթանոսների եկեղեցին պիտի կազմվեր առաջի հերթին ջրի միջոցով, մկրտության միջոցով։ Եղիան ասում է ջուր բեր, որ խմեմ։ Այս կինը, որը հեթանոս էր, որը անհավատ էր, Եղիան օգտագործում է առաջին նյութը, այս նյութը ջուրն էր, այս կնոջը ուրեմն կանչելու համար։ Ինչ էր ջուրը։ Ջուրը խորհրդանշում էր մկրտությունը, եւ մկրտության միջոցով մենք, որ ժամանակին հեթանոս եւ անհավատ էինք, մկրտության միջոցով մենք նոր ուխտ ենք կնքում Աստծո հետ, եւ այդ ուխտը գիտեք ինչ ուխտ է, այդ ուխտը մահվան ուխտ է։ Մեր հին մարդը մահանում է մեղքերով եւ ուրեմն ադամական մեղքերով, մեր սեփական մեղքերով, եւ նոր մարդ է ծնվում։ Դրա համար էլ եկեղեցու այդ մկրտարանը, այդ ավազանը կոչվում է եկեղեցու արգանդ։ Աստեղից նոր մարդ է ծնվում, լրիվ նոր մարդ, հոգևոր մարդ, որը պետք է նման չլինի հին մարդի։ Աստված մկրտության միջոցով մեզ հնարավորություն է տալիս դուրս գալ մեղքի գերությունից։ Մինչև այդ մեղքը մեր վրա իշխանություն ուներ, մկրտությունից հետո մեղքը մեր վրա իշխանություն չունի։ Մենք կարող ենք իշխել մեղքին։ Մենք կարող ենք մեղք չգործել, եթե ուզենանք։ Մեղքը դադարում է իր զորությունը մեր վրա։ Սա անում է մեր մկրտությունը։ Կորինթացիներին ուղղված իր թղթում Սուրբ Պողոս առաքյալը այսպեսի բան է գրում։ 6-րդ առաջի կորինթացիների 6-րդ գլխում, 6-րդ գլխի մեջ այսպեսի բան ասում։ Միթե չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Մի խափվեք, ոչ պորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվամոլները, ոչ գողերը, ոչ հարբեցողները, ոչ անարգողները, ոչ էլ հափշտակողները չեն ժառանգելու Աստծո արքայությունը, եւ այս կոնտեքստում ամենակարևոր նախադասությունը, ինչի մասին որ խոսում ենք, եւ ձեզանից մի քանիսն այդպիսին էին, բայց դուք լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացակ Տեր Հիսուսի անունով եւ մեր Աստծո հոգով։ Ձեզանից մի քանիսը այդպեսին էին, բայց բայց լվացվեցին, այսինքն մկրտվեցին, բայց սրբվեցին, բայց արդարացակ Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ մեր Աստծո հոգիով։ Տեսեք, մկրտությունից հետո անմիջապես մեռոնն են, չէ՞, օգտագործում, յուղն են օգտագործում։ Ինչ որ եկեղեցին անում է, լրիվ Աստծո խոսքի վրա է հիմնված։ Բայց յուղի մասին դեռ խոսենք, հիմա մկրտության մասին խոսենք, ջրի մասին։ Դուք այդպիսին էիք ոմանքդ։ Միգուցե մեզանից ոմանք օրնիկ էին։ Միգուցե։ Միգուցե այստեղ նստած մարդիկ կան, որոնք գող էին ժամանակին։ Միգուցե։ Միգուցե մեզանից ոմանք շնացողներ էին։ Միգուցե։ Միգուցե մեզանից ոմանք հարբեցողներ էին, միգուցե արբամոլներ էին, կամ ինչպես հիմա են ասում, գոմիկներ էին, միգուցե, ինչ կա որ։ Սա հեչ կապ չունի, ինչ ենք եղել մենք մինչև մկրտությունը։ Ռախաբ պորնիկը պորնիկ էր, մկրտությունից հետո դարձավ Իսրայելի լիիրավանդամ, ոչ միայն լիիրավանդամ, ոչ միայն դարձավ սուրբ, այլև պատիվ ունեցավ Քրիստոսի նախամայրը լինել։ Հեչ կապ չունի, ինչ ենք եղել մենք։ Ստեղ կանգնածը ինչ ա եղել մինչև մկրտությունը, կամ այդ նստածը ինչ ա եղել մինչև մկրտությունը։ Եթե մենք Քրիստոսին հավատացել ենք եւ մկրտվել ենք, հին մարդը մեռավ, անցավ, մի հիշեք։ Այո, միգուցե ժամանակին ինչ-որ բաներ ա եղել, միգուցե դու լավ ընտանիքից ես դուս եկել,
Սա քեզ չի ապահովում, որ դու մտնես երկինք։ Միգուցե ծանր վատ ընտանիքից ես դուրս եկել, սա էլ քեզ չի խանգարում երկինք մտնելու։ Այդ հին մարդը մեռավ, նոր մարդ է պետք, նոր մարդն է մտնում, ուրեմն երկնքի արքայություն։ Բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ մենք քարշ ենք տալիս մեր հին կյանքը, մկրտությունից առաջ կյանքը, եւ մենք տեսնում ենք, որ մինչեւ հիմա շատ հաճախ մեր վրա ազդեցություն ունի մեր անցած կյանքը։ Ոչ թե Աստծո հոգին, ոչ թե մեր մկրտությունը, ոչ թե մեր ուխտը Աստծո հետ, այլ ժամանակին երիտասարդ ժամանակի մեջ եսիմ ինչ ա եղել, հիմա դա ազդում ա այն վրա։ Երեխա ժամանակ եսիմ ինչ ա եղել, ազդում ա այն վրա։ Մինչև մկրտությունը էսպեսի մարդ եմ եղել, չեք լսի, ասում ես սենց եմ։ Ոնց թե սենց եմ։ Սենց խասյատ ունեմ ես, բայց մենք մեր խասյատը պետք ա փոխենք։ Բայց Աստված ինչի ա պատվիրան տվել, եթե ամեն ինչ մնալու անույնը։ Աստված ինչի եկավ մեռավ, եթե ամեն ինչ մնալու անույնը։ Ես չեմ խոսում այն մարդկանց մասին, որոնք ձևական դարձ են եկել, մտածելով, որ քրիստոնեական միջավայրը լավ հաջող միջավայր է, որ աշխարհում իրանք ստորացված էին, իրանք ճնշում էին, այսպես ասած, հիմա եկել են քրիստոնյաները իրան համեստեն, կարելի է վեր մեկարել եւ այլն։ Ես այսպեսի մարդկանց մասին չեմ խոսում։ Կամ որ ինչպես ժողովուրդն ասում իրանք բանի, հիմարի տեղ են դրել, վանքի հավերն են ուտում։ Ես նրանց մասին չեմ խոսում, ես խոսում անկեղծ, այսպեսի մարդիկ էլ միշտ եղել են եւ լինելու են եկեղեցում, որ օգտագործելու են քրիստոնեական միջավայրը, քանի որ կյանքում չեն կարողացել, այսպես ասած, հաստատվել, ստեղ հաստատվում են ուրիշների հաշվին։ Ես ասում եմ անկեղծ մեզանից այն մարդկանց համար, որոնք անկեղծ դարձի են եկել եւ անկեղծ որոշել են Քրիստոսի ցավակը դառնալ։ Թող հին կյանքը քեզ չղեկավարի։ Կտրի այդ պարանները, թող հին կյանքը, հին բաները, վերքերը քրիստոնեական կյանքի վրա չազդի։ Մի խոսքով հին մեռելները մի բեր, ուրեմն մցրու այս նոր կյանքի մեջ։ Հին մարդը մեռավ, ամեն բան նոր եղավ։ Եվ Պողոս առաքյալը ասում է, որ եւ ձեզանից մի քանիս այդպիսին էի, բայց դուք լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացաք։ Եթե լվացվել ենք, եթե սրբվել ենք, եթե արդարացել ենք, եթե Տեր Հիսուսը մեզել մեղք չի համարում, մեր հին կյանքը մոռացել է, մենք ինչ ենք հիշում եւ ըստ հին մարդու ապրում։ Մեր հին մարդը պետք է մեռնի։ Ես հատուկ ասացի Հորդանանի երգը երգենք։ Հորդանան նշանակում է մահվան գետ։ Իսրայելն էլ անցավ Հորդանանով, մտավ ավետյաց երկիրը։ Մեռավ, կամ իսկ նույն Իսրայելը իրանց պապերը անցան կարմիր ծովով, որը լի խորհրդանշում էր մահը, Քրիստոսի արյունը, դրա համար է ծովի անունը կարմիր։ Մեռան մարդիկ, Պողոս առաքյալը ասում է, մկրտվեցին բոլորը, ով որ անցնում էր կարմիր ծովով։ Մեռան, մկրտությունը մահվան ուղտ է։ Մենք պետք է մեռնենք։ Մենք չէ, այսինքն մեր հին մարդը պիտի մեռնի, որպեսզի նոր մարդը Քրիստոսով ապրի։ Եթե մենք մեր հին մեռելը դրել ենք մեր շալակին, ման ենք տալի, հոտ ա գալու մեր վրայից, հին մարդու հոտն ա գալու, եւ մենք չենք կարողանալու քրիստոնեական կյանքը ապրենք, կամ էլ ապրենք կիսատ պրակ։ Մեր վրայից մեռելի հոտ ա գալու, շատ տհաճ հոտ։ Ուրեմն Եղյան եկավ, տեսնում ենք այդ կնոջ մոտ եւ ջուր ուզեց։ Երկրորդ բանը, ինչ ասում կինը։ Եվ հաց ուզեց, ասում է, մի քիչ էլ հաց բեր։ Եվ կինը ասում է, չունեմ, մի քիչ ալյուր ունեմ, մի քիչ ջուղ ունեմ, եւ այլն, ուտենք ես ու տղաս ու մեռնենք։ Եղյան նրան ասաց, մի վախենա, գնա, արա ասածիդ պես, բայց նախ ինձ համար դրանից մի փոքրիկ նկանակ պատրաստիր ու բեր ինձ, իսկ քեզ ու տղայդ համար հետո կպատրաստես։ Այս ինչ լկտի մարդ էր ես Մարգարեն։ Հերիք չի եկել ուրիշի տունը, մի հատ էլ ասում է, դու քո տղեն շուտ եք, բերեք ես ուտեմ, հետո նոր քո տղայի համար կպատրաստեք։ Այսենց կմտածենք, եթե մեր միտքը մարմնավոր լինի, բայց եթե մենք ուզում ենք հոգևոր ձևով մտածենք, տեսնենք ինչ է ասում Եղյան, որպեսզի հասկանանք ինչ է ասում Եղյան կարդանք ավետարանից, մի շատ նման պատմություն։ Ուր էր գնացել Եղյան, Սիդոնացիների երկիրը, չէ՞։ Այն ժամանակ Հիսուս այնտեղից գնաց Տիրոսի եւ Սիդոնի կողմերը։ Եղյան խորհրդանշում էր Հիսուսին, որը պետք է մոտենար եւ հեթանոսների եկեղեցի սարքեր։ Եվ ահա այդ կողմերից եկած քանանացի մեկին աղաղակում էր ու ասում նրա. «Ողորմիր ինձ Տեր, Դավթի որդի, աղջիկս սաստիկ տանջվում է դևից»։ Բայց նա ոչ մի պատասխան չտվեց նրան։
Եվ նրա աշակերտները մոտենալով աղաչում էին նրան ու ասում. Բարձակիր նրան, որովհետև մեր ետևից աղաղակում է։ Իսկ նա պատասխանեց ու ասաց. Ես ուրիշին չուարպեցի, այլ Իսրայելի տան որած ոչխարներին։ Առաջի հերթին Իսրայելի համար եմ ես եկել, ասում է Հիսուսը։ Եվ երբ որ իր աշակերտներին ուղարկում էր, ասում էր հեթանոսների մեջ չմտնեք, առաջի հերթին գնացեք Իսրայելի քաղաքները, բոլոր քաղաքները պտտվեք։ Աստված առաջի հերթին եկել էր իր ժողովրդի մեջ, եւ եղյան որ ասում էր առաջի հերթին բեր ես ուտեմ, սա խորհրդանշում էր Քրիստոսի այս բանը, առաջի հերթին հրեային, հետո նոր հեթանոսին, ինչպես Պողոս առաքյալն էր Ռոմեացիների թղթում ասում է, առաջինը հրեային, հետո հեթանոսին, սա է Աստծո կարգը, սա է Աստծո օրենքը, սա է Աստծո հերթականությունը։ Մենք մեզ Աստծուց ավելի բարու եւ Աստծուց ավելի իմաստունի տեղ չդնենք։ Աստված այսպես է դրա հերթականությունը։ Եվ առաջի հերթին հրեային, հետո նոր հեթանոսին։ Եվ ասում է Հիսուսը բանի տեղ չէր դրում եւ աշակերտներին ասում է, ես եկել եմ հրեաների համար, Իսրայելի տան որած ոչխարների համար։ Միթե եղյան չէր եկել Իսրայելի տան որած ոչխարների համար, միթե եղյան չէր քարոզում Իսրայելի, միթե եղյան չէր ասում բաղից հրաժարվեք, անցեք Տեր Աստծուն պաշտեք, բայց ինչ արեցին, առամարեցին եղյային, քշեցին, չէ՞։ Եվ տեսնում ենք, որ երբ որ հրեաները մերժեցին, այն ժամանակ Աստված եղյային ուղարկեց հեթանոսների մոտ, ուղարկեց Սիդոն, եւ ահա տեսնում ենք, որ Հիսուսը, այստեղ գրված է, որ այն ժամանակ Հիսուսը այնտեղից գնաց, իսկ Մարկոսի ավետարանի այս նույն հատվածը մի քիչ ավելի բան է ասում, հեսա կարդամ, տեսեք, Մարկոսի ավետարանի 7-րդ գլուխը, եւ այնտեղից ելավ ու եկավ Տյուրոսի եւ Սիդոնի սահմանները, այսինքն դուրս եկավ Իսրայելի մեջից։ Սկզբից Աստված ուղարկել էր Իսրայելին, ուղարկել էր հրեաներին, բայց քանի որ մերժեցին, դուրս եկավ եւ գնաց հեթանոսներին։ Եվ ահա այդտեղ էր, որ այս կինը եկավ, այդ կինը հույն էր, այսինքն հեթանոս էր, ազգությամբ սիրիական Փյունիկեից, եւ աղաչում էր որ նրան, որ դեւը իր աղջկանից հանի։ Այսինքն տեսնում ենք, որ կինն էլ ճանապարհ էր անցել, որ եկել էր Հիսուսի մոտ։ Հիսուսը դուրս էր եկել Հրեաստանից, եկել էր հեթանոսական մի վայր, Սիդոնը, եւ ահա կինն էլ Սիրիայի Փյունիկեից դուրս էր եկել, եւ եկել էր ուրեմն Հիսուսին հանդիպելու։ Հայրերը ասում են, որ Աստված թողեց իր միջավայրը, Տեր Հիսուսը, էլի, թողեց իր միջավայրը, իր աստվածության այդ բանը, եւ եկավ երկիր, փոխեց իր միջավայրը։ Մենք էլ պետք է մեր միջավայրը թողենք, մենք որ սովորական կյանք ենք անվանում, այդ ճայճը թողենք, այդ մեր սովորական կյանքը, եւ գնանք ընդառաջ Հիսուսին։ Մենակ այդ ժամանակ Աստված մարդ հանդիպումը տեղի ունենա։ Եթե մենք մնանք մեր սովորական իրավիճակներում, մնանք հին մարդու սահմաններում, չկարողանանք մեր սահմաններից դուրս գալ, եթե մենք մոռանանք, որ մենք հավիտենական հոգի ենք, եւ միայն մեր մարմնական, ոնց որ ամբողջ աշխարհն է անում, եթե մենք մոռանանք մեր դիմացինը հավիտենական հոգի է, մենք չենք հանդիպի Աստծոյի։ Բայց մենք այսօր պետքա հիշենք, որ մենք հավիտենական հոգի ենք, մենք պետքա հիշենք, որ մեր դիմացինը հավիտենական հոգի է, այս ժամանակավոր բաները կանցնեն, մենք պետքա այս սահմանափակումներից դուրս գանք, որպեսզի կարողանանք Քրիստոսին հանդիպել։ Ինչ էր ասում ես կինը, Փյունիկ ասորին, ասում էր, այո, Տեր, այստեղ Հիսուսը նույնիսկ ասում է, շներին չեմ տալու որդիների կիրակրու, բայց ասում է, հա, ճիշտ ես, մեն շների փշրանքները ո՞նց են ուտում շները փշրանքները, այդպես էլ իմ աղջկան օգնիր, եւ Հիսուսը ասում է, քո խոսքի համար գնա, քո աղջիկը բժշկվեց, եւ այդպես էլ լինում է, եւ աղջիկը բժշկվում է։ Եվ հայրերը ասում են, որ այս կինը, այս Փյունիկ ասորի կինը խորհրդանշում էր հեթանոսների եկեղեցին, եւ այս եկեղեցին դիվապաշտ էր, հեթանոսները ոչ թե եկեղեցին, հեթանոսները դիվապաշտ էին, եւ իրանց հոգեվոր վիճակը դևեր էր, ոնց որ այս աղջիկը, սա էլ խորհրդանշում էր, այդ կնոջ աղջիկը խորհրդանշում էր մեր հեթանոսներից հոգին, որը դևերին էր պաշտում եւ դևերով լեցված էր, եւ Քրիստոսը ուրեմն բժշկեց, եւ հեթանոսները դարձի եկան եւ ճանաչեցին ճշմարիտ Աստծո։ Նույնն էր էսա, եղյան եկելա եւ այս կինը, ասում է, որբևայրի էր, որբևայրին էլ է նշանակում, որ հեթանոս է, հոգևոր իմաստով, որովհետեւ Իսրայելը ամուսին ուներ հոգևոր իմաստով, որը Տեր Աստվածն էր, իսկ հեթանոսները ամուսին չունեին, հեթանոսները պոռնիկ էին,
Անամուսին էին, այսինքն, հա, շնացող էին, հոգևորի մաստով։ Հեթանոսները, այսինքն, աստված չունեին, եւ իրենց աստվածներին, ում որ պաշտում էին, սրանք աստվածներ չէին, դևեր էին։ Այսինքն, հոգևորի մաստով սրանք կորնիկ կին էր, այս կինը, որին ուրեմն Եղյան կանչեց, քանի որ նրա նա պաշտում էր հեթանոսական ուրքերին, ոչ թե ճշմարիտ աստծուն։ Որպե վայրի էր, Եսայի եւ ամուլ էր, Եսայի մարգարեն ասում է, սնծա ուրախացիր, ով ամուլ, որպե վայրի լքված կնոջ զավակները ավելի շատ են լինելու, քան ստե ամուսին ունեցողների զավակները։ Սա մարգարեություն էր հեթանոսներիս համար, որ ամուսին ունեցողը Իսրայելը զավակ պետի չունենա, կամ ավելի քիչ պետի լինեն նրա զավակները, քան ստե լքված եւ ամուլ կնոջ, այսինքն հեթանոսների եկեղեցին շատ ավելի մեծ է լինելու, քան ստե ուրեմն հրեաների։ Հիմա ինչ ասենք, Աստված աչառություն է անում, ոչ, Աստված աչառություն չի անում, Աստված առաջի հերթին գալիս է հրեաներին, որ իրանց նախնիների համար, Աբրահամի համար, Հակոբի համար, Իսահակի համար, Մովսեսի համար, Աստված գալիս է հրեաներին, հրեաները մերժում են, Աստված գալիս է հեթանոսներին, հեթանոսները ընդունում են, եւ հեթանոսների որդիները շատ ավելի շատ են լինում, քան ստե հրեաների։ Ինչ կասնեք աչառության, Աստված բոլորին է մոտենում, ով ընդունում է, նայել ուրեմն դառնում է Աստծո զավակ, ով մերժում է, մերժում։ Ինչ էր պետք ուրեմն եկեղեցու համար, եկեղեցին կառուցելու համար։ Առաջի հերթին ջուր, այսինքն մկրտություն։ Երկրորդ հերթին յուղ, որը խորհրդանշում էր Սուրբ Հոգին կամոծումը, որ մեր եկեղեցին անմիջապես մկրտությունից հետո է կատարում այս խորհուրդը։ Մեր Տեր Աստվածը ոչ միայն մեզ ազատագրեց մեր հին միջավայրից, մեր հին կյանքից, ոչ միայն մեռավ մեր հին մարդը, այլև այս նոր մարդը, որ նոր է ծնվել, Աստված իր Սուրբ Հոգին է տալիս մեզ, որպեսզի ոչ միայն մենք իշխանություն ունենանք մեղքի վրա, չարի վրա, ինչպես Ադամը իշխանություն ուներ, բայց իր իշխանության մեջ չմնաց, ապա Սուրբ Հոգին էլ հատուկ օգնության է գալիս մեզ, ներաբնակ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, որպեսզի մեզ, այսպես քրիստոնեական կյանքի մեջ առաջնորդի, օրեոր մեզ սրբացնի, ամեն օր մենք պետք է ավելի սուրբ լինենք, քան ստե մեր նախորդ օրը, սա է Սուրբ Հոգու գործը, ամեն օր մեր կյանքը ավելի պիտի այնպիսին լինի, որ մեր կյանքի միջոցով Քրիստոսը փառավորվի, ամեն մեկս հենց հիմա քննենք մեր կյանքը, արդյոք ես այդպիսին եմ, արդյոք ես մոռացել եմ իմ անցյալը, թե իմ անցյալն է մինչև հիմա ինձ ղեկավարում, արդյոք իմ անցյալի վերքերը, ցավերը, չիրականացված երազանքներն են ինձ ղեկավարում, արդյոք ես Աստծուն օգտագործում եմ, որ այն ինչ որ իմ ուժերով եւ իմ ծանոթության միջոցով չկարողացա անել, միապել Աստծուն եմ օգտագործում, որ կարողանամ հասնել իմ երկրավոր նպատակներին։ Եթե ես այսպես եմ, ես հեթանոս մարդկանցից ոչինչով չեմ տարբերվում, եւ ես խախտել եմ իմ մկրտության ուղին։ Եթե ես չեմ կարողանում ամեն օր ավելի սուրբ կյանք ապրել, քան ստե նախորդ օրը, ես մերժել եմ մահվան կյանքը եւ ուզում եմ ես երկրի մեջ, այս ճահիճի մեջ, որ սովորական կյանք ենք մենք անվանում, սովորական կյանքի մեջ հաջողություն ունենա։ Եթե ես ժամանակին ուզում էի ինչ որ հայտնի մարդ դառնալ, ինչ որ դիրքերի գայի եւ չստացվեց, եւ այսօր որպես քրիստոնյա նույն բաները եմ ձգտում, որ կոչում ունենամ, անուն ունենամ, ինչ որ հատուկ պատիվ ունենամ, դիրք ունենամ, ես ոչինչ չի փոխվել իմ նպատակների մեջ։ Մենք ոչ մի նպատակ ստե պիտի չունենանք, ոչ մի։ Մենք ոչ գալիս ենք ստեղ մեզ ցույց տալու, դրա համար թատրոն կա, կինո կա, հարսանիք կա, որ կարանք երկենք, պարենք, մարդիկ մեզ տենան, գովա։ Խաղեր կան, որ նարդի խաղանք, մեկին կրենք, ասենք իմ նման չկա։ Մենք չենք գալիս ստեղ մեզ ցույց տալու, ոչ էլ գալիս ենք, որ կոչումներ, պաշտոններ եսիմ ինչ ես ստանալու։ Մենք գալիս ենք այստեղ, որպեսզի Սուրբ Հոգիով լցվենք։ Մենք գալիս ենք այստեղ, որպեսզի Աստծո խոսքը լսենք։ Մենք գալիս ենք այստեղ, որպեսզի Աստված այս միջավայրի մեջ օգնի մեզ ավելի մոտենալու իրեն։ Մեր նմանությունը եւ պատկերը Աստծուն նմանվի։ Մենք սրա համար ենք գալիս այստեղ։ Եթե ես ուրիշ նպատակ ունեմ բացի իմ հոգու փրկության, եթե ես ապրում եմ այս կյանքում եւ ամեն ինչ անում եմ բացի նրանից, որ պիտի անեմ, որ իմ հոգին փրկվի, ես իզուրել ապրում եմ, որովհետեւ մի օր հաստատ մեռնելու եմ։ Եվ եթե ես իմ դիմացինին չեմ նայում այդպես որպես հավիտենական հոգի, եթե ես մարդուն չեմ նայում որպես հավիտենական հոգի, ես շեղվել եմ իմ նպատակից։ Մենք հավիտենական հոգիներ ունենք, որ Աստված ուզում է, որ
դժողքում չանցկացնենք մեր հավիտենականությունը, ապա իրար հետ անցկացնենք, Աստծո հետ անցկացնենք։ Երրորդ նյութը, որ տեսնում ենք այս կնոջ և եղյայի պատմության մեջ, ալյուրն էր, որից հաց պիտի պատրաստեր, սա հաղորդության խորհուրդն է։ Աստված մեզ ոչ միայն մկրտությունով փրկեց և ազատագրեց մեղքի իշխանությունից, սատանայի իշխանությունից։ Հիշում եք, չէ՞, մկրտությունից առաջ ինչ են անում, հրաժարվում ենք սատանայից, դարձենք գալիս դեպի։ Սատանան արդեն մեր վրա իշխանություն չունի։ Մեղքը մեր վրա, մեղքը կա, բայց մեր վրա իշխանություն չունի։ Եթե ես ուզեմ, կարող եմ մեղքը գործել։ Եթե ուզեմ, կարող եմ սուրբ ապրել։ Որտեւ այդ իշխանությունը մեր վրա չկա։ Ես կարող եմ իշխել մեղքին, ինչպես Տեր Աստվածը Կայինին ասում էր՝ դու իշխի մեղքի վրա։ Բայց տեսանք, որ մեղքը իշխեց Կայինի վրա։ Նախանձը ատելությունը իր եղբոր հանդեպ իշխեց իր վրա։ Ցավոք սրտի։ Երրորդ յուղը, որը Սուրբ Հոգու, ուրեմն գրավականն էր, Սուրբ Հոգին, որ Աստված տալիս է մեզ, որը օգնում է մեզ սուրբ կյանք ապրելու, որը մաքրում է մեզ, ամեն օր հիշացնում է մեզ մեր սխալները, մեր թերությունները, որպեսզի մենք կատարելագործվենք։ Երրորդը, սա հաղորդությունն է, որ Աստված անձամբ գալիս է մտնում է մեր մեջ։ Անձամբ Տեր Աստվածը, Հիսուս Քրիստոսը գալիս է և մեր մարմինը դառնում է արդեն Աստծո մարմին։ Եվ Պողոս առաքյալը ասում է՝ դու Աստծո մարմինի մեկ անդամն ես, մի գնա բռնկություն արա, որ մի գնա այս արային արա, դու չես կարա Աստծո անդամը վերցնես և բռնկետ միացնես։ Մենք Աստծո եկեղեցու կամ Աստծո Քրիստոսի մարմնի մեկ անդամն ենք։ Մեր մեջ հոսում է Քրիստոսի արյունը։ Մեր մեջ կա Քրիստոսի մարմինը, նույնիսկ մեր մարմինը, ոչ միայն մեր հոգին, այլև մեր մարմինը և մեր արյունը դառնում են Քրիստոսին։ Մենք կարող ենք սուրբ կյանք ապրել, եթե մենք միայն թե ուզենանք սուրբ կյանք ապրել։ Հաջորդ նյութը, որ կարդում ենք, կար, ահա երկու կտոր փայտ եմ հավաքում, որպեսզի գնամ, երկու կտոր փայտ, սա խաչի խորհուրդն է, որտև խաչը երկու կտորից էր, չէ՞, այո։ Սա շատ խորը մեկնություն ունի, ինչեր խաչը երկու կտորից, բայց հիմա դրա ժամանակը չի, ժամանակ չունենք։ Մենակ մի բան ասենք, որ մենք փայտին չենք պաշտում, եթե փայտին պաշտեինք, մեկ կտոր փայտ կպաշտեինք, բայց մենք պաշտում ենք խաչի նշանը։ Սա կարա փայտից լինի, կարա պլաստմասայից լինի, կարա նկարած լինի, կարա ոսկի լինի, արծաթ լինի, մենք նշանը, խաչի նշանն ենք պաշտում, խաչի նշանով, այսինքն Քրիստոսին ենք պաշտում։ Մենք սա գիտենք, առաքելական եկեղեցու զավակներ ենք, չեմ ուզում շատ մանրամասնեմ, բայց ամեն դեպքում հիշացնեմ, որ մենք նյութը չենք պաշտում, այլ մենք պաշտում ենք խաչի նշանը, խաչի նշանը, որովհետև Քրիստոսը այդ խաչի վրա է։ Նմա հեթանոսների եկեղեցին պետք է կազմվեր մկրտության խորհրդով, պետք է կազմվեր ոծման խորհրդով, որը կոչվում է կնունք, մեր եկեղեցու ուրեմն բանով, չէ՞, պետք է կազմվեր հաղորդության խորհրդով։ Եվ բայց այս բոլորը պետք է մեզ տանեին մեր հին հեթանոս, ուրեմն վարքերի, հին հեթանոս կյանքի մահվանը և նոր քրիստոնեական աստվածային կյանքի առաջացմանը։ Դրա համար խաչը հենց այն գործիքն է, որի միջոցով մենք պետք է սպանենք մեր, ուրեմն, հին մարդուն, մեր մարմնավոր հեթանոսական սովորույթները, կրքերը, ցանկությունները, և խաչի միջոցով պետք է նոր դուռ բացվի մեզ դեպի երկնային արքայություն, դեպի նոր կյանք։ Մենք պետք է խաչի կյանք ապրենք, մենք պետք է խաչը ոչ միայն մեր վրա կրենք, սենց ցույց տանք և այլն, մեկս մեծ ակախում, մեկս փոքր ակախում, ապա խաչը պետք է լինի մեր պարծանքը, ինչպես Սուրբ Պողոս առաքյալի պարծանքն էր, ասում է՝ «Խաչով աշխարհը ինձ է խաչված, ես էլ աշխարհին եմ խաչված»։ Մենք պետք է նայենք, արդյոք աշխարհը իմ համար մեռել է, արդյոք իմ նպատակը աշխարհային է, արդյոք ես իմ նպատակներին հասնելու համար աշխարհային մեթոդներ չեմ օգտագործում, արդյոք ես չեմ խաբում, արդյոք ես կաշառք չեմ տալիս իմ նպատակներին հասնելու համար, արդյոք ես ոնց որ աշխարհի ժամանակ մարդկանց, չգիտեմ հայերեն ոնց է, պատնուշկա տալը, ոնց է, այսպես պատնուշկա եմ տալի հիմա էլ, արդյոք ես այսպեսի բաներ եմ անում, եթե ես այսպեսի բաներ եմ անում, ես նույն հեթանոսն եմ մնացել, անունս քրիստոնյա է, կամ այսպես ասած քրիստոնեական շորեր եմ հագել, բայց ես նույն մարդն եմ մնացել։ Մենք միայն մեր շորերը չպետք է փոխենք, մենք մեր կյանքը պիտի փոխենք, մենք պետք է դառնանք սուրբ
եւ մարդիկ պետքա տեսնեն, որ մենք սուրբ ենք եւ հասկանան, որ այդ սրբությունը Աստծուց է գալիս եւ մեր գործերը տեսնելով փառավորեն Աստծուն։ Մենք շատ հաճախ, շատ ավելի հաճախ գայթակղության պատճառ ենք լինում, քանստե մարդկանց ուրեմն քրիստոնյա դառնալու պատճառ, որովհետեւ իրոք մենք չենք հասկանում իշնա գլխավոր։ Իրոք մեզ համար ավելի կարևոր է այս աշխարհի մեջ հաջողություն ունենալը, որ մեր մասին խոսա։ Եթե նույնիսկ այս աշխարհի մեջ չէ, եկեղեցու մեջ հոգևոր միջավայրում, ամեն դեպքում մեր նպատակը աշխարհի կա։ Այսինքն աշխարհը իմ մեջ հələ չի մեռը, էլի։ Կարող է աշխարհը մեռել այնտեղ, բայց իմ մեջ ես հələ չեմ մեռը աշխարհի համար։ Կամ ես դուրս եմ եկել աշխարհից, աշխարհի համար մեռել եմ, բայց աշխարհը իմ մեջ է։ Իմ արժեքները, իմ ամբողջ նպատակները աշխարհային են։ Չնայած լավ խոգարկված է հոգևոր ուրեմն բաներով։ Մենք շատ հաճախ ենք գայթակղության պատճառում եւ շատ հաճախ չթույլ չենք տալիս, որպեսզի մեր երեխաները գան ուրեմն Աստծուն։ Թույլ չենք տալիս, որ մեր շրջապատը գա Աստծուն։ Այդտեղ ճամբարում մի օր ծնողներին հավաքեցի, ասացի, ինչ կլինի, սիրելի ծնողներ, համագործակցեք մեզ հետ։ Մենք ձեր երեխաներին Աստծո ճանապարհն ենք քարոզում, որ գան Աստծուն, դուք մեզ խանգարում եք։ Մի խանգարեք, համագործակցեք մեզ հետ։ Հա, ասին բան, բայց իրանց արի։ Ես տեսա, որ իրոք մենք շատ ենք խանգարում։ Մենք նույն շատերը եւ քրիստոնյաներ ենք, քրիստոնյաներ էին այդ ծնողների մեջ։ Մենք շատ ենք խանգարում այս երեխաներին, որ գան Աստծուն։ Մենք խանգարում ենք մեր շրջապատը, որ գա Աստծուն։ Մենք միշտ երազանքներ ունենք, ամբողջ աշխարհը քարոզենք, գնանք այսինչ երկիրը դարձի բերենք, բայց սա սխալ մտածելակերպ է։ Մենք մոռանում ենք մեզ, սկսում ենք ամբողջ աշխարհի մասին մտածել։ Եվ սա այնպես է լինում, որ մենք կյանքում ամբողջ աշխարհը դարձի չենք վերելու, այդ ես հաստատ եմ ասում, բայց մենք էլ ենք գնալու դժոխ։ Անիրականանալի երազանքներ մի ունեցեք։ Նախ եւ առաջ դուք ո՞ մասին մտածի, դու քեզ փոխի։ Աշխարհը ո՞նց կփոխվի, դա Աստծո գործն է։ Ուզում եք մի հատ սուպեր աննորմալ պատմություն պատմեմ, բայց որ կատարվելա իրականության մեջ։ Սերվանտեսը Դոն Կիխոտում գրել է այս պատմությունը, բայց սա իրական պատմություն է։ Իսպանիայում երկու ընկեր են ընդնում, մեկը քրիստոնյա, մեկը հրեա։ Հրեան էլ հավատացյալ հրեա է լինում, քրիստոնյան էլ հավատացյալ քրիստոնյա։ Շատ մտերիմ ընկերներ են լինում եւ ես քրիստոնյան շատ ասիրում իր հրեա ընկերոջը, ուզում ա որ ես հրեան դարձի գա, ինչքան խարոզում ա, ինչքան օրինակ ա բերում։ Մայրանք չկա։ Վերջը ասում ա հրեային, ասում ա գնահռոմ, ինքերան ի՞նչ ա մտածում ես քրիստոնյան, ասում ա գնահռոմ, կտենա Հռոմի եկեղեցին, Պետրոսի բանի գերեզմանը, բան, այսպես օրդություն կգա, որ ընկտեն այն Սուրբ եկեղեցի է, կհասկանա եւ դարձի կգա։ Եվ այս հրեան գնում է Հռոմ իր անկերոջ կընտրանքով, մի քանի ամիս մնում եւ վերադառնում է։ Եվ այս իր անկերոջը ասում է, որոշել եմ քրիստոնյա դառնալ, հրեանը ասում։ Այս քրիստոնյան շատ է ուրախանում, ասում է, երևի տեսար, հա, ինչ սուրբ կարդինալներ ունենք մեր Հռոմի Պապը, բան, ասում է, հա, տեսա, ասում է, կանանց հետ շնություն էին անում կարդինալները, առուծախ էին անում, ստրկատիրական ինչ-որ բաներ էին անում, ինչ եթե ողորմություն էին տալի, ամենտեղ փող էին հնչեցնում, այսօրվա այդ բարեգործական, այսպես, ասում է, բա դու ի՞նչ տեսար, որ ուզում ես դառնաս քրիստոնյա, ասում է, ես մտածեցի, եթե այսքան բան են անում եկեղեցականները, եկեղեցին, Աստծո, որ այսքան իրանց բան, ասում եմ, հիմա պիտի շուտվանից վերացած ընդ ձեր հավատը, բայց ձեր հավատը մինչև հիմա շարունակվում է, հաստոյն իրոք ճշմարիտ Աստված է, որ պաղում է ձեզ։ Այսքան ձեր Աստվածը ճշմարիտ է, ամեն ինչ անում եք, որ եկեղեցին վերանա, բայց չի վերանում։ Եվ ես ուզում եմ քրիստոնյա դառնամ, ես հավատացի, որ Քրիստոս Աստված է։ Հիմա ի՞նչ է ասածը, ժողովուրդ ջան, մենք կարանք բան անենք, Աստված մեր կարիքը չունի, հավատացեք։ Բայց Աստված շատ է ուզում, որ մեզ օգտագործի։ Աստված ուզում է մեզ օգտագործի, որ մեզ նվերներ տա, որ մեզ փառավորի։ Աստված սիրում է մեզ, չմտածեք, թե որ ես չեղա, վсё, Աստված չի կարա քարոզի, հնարավոր չի բան, այսպես մենք մեզ այսպես հպարտ բաներ չմտածենք։ Աստված նույնիսկ կարա այդպես քարոզի։ Բայց Աստված չի ուզում, որ մենք այդպես ապրենք։ Աստված չի ուզում, որ մենք կործանվենք, եւ չի ուզում, որ մենք գայթակղություն լինենք։ Մենք Աստված ուզում է, որ մենք սուրբ լինենք, մաքուր լինենք և սրբության մի կյանք ապրենք, որպեսզի իր Սուրբ անունը փառավորվի։ Եվ մենք ամեն բան ունենք սրա համար։ Մենք մկրտված ենք, մենք օծված ենք, մենք հաղորդություն ենք ստանում, մենք Սուրբ Հոգին ունենք։ Մենք ոչ մի բանի կարիք չունենք, ինչ մենք մենակ մի բանի կարիք ունենք ցանկության։ Եթե ես ուզենամ Սուրբ ապրել, Սուրբ կապրեմ։ Եթե ես չուզենամ, իմ հին միջավայրը կազդի իմ վրա, ներկա միջավայրը կազդի իմ վրա,
իմ ես իմ ինչերը կազդի իմ վրա, հոգեբանական ես իմ ինչեր կհնարեմ, միշտ մահանեկ կբռնեմ, բայց դարձի չեմ գա։ Իսկ եթե ես ամեն ինչը թողեմ, իմ հինը մեռնի, հին մարդս մեռնի, եւ ես ուրեմն քրիստոնեական Քրիստոսին վայել կյանք ապրեմ, խաչի միջոցով, ես մնացած բաների միջոցով, որ կարդացինք, Աստված ուրեմն բան կանի, մեզ կօգնի եւ ուրեմն մենք կարող ենք քրիստոնեական կյանք ապրել։ Եվ կինը ասաց Եղիային. Հիմա սրանով իմացա, որ դու Աստծո մարդն ես, որ քո վերանում տիրոջ խոսքը ճշմարիտ է։ Սա կատարվեց այն բանից հետո, երբ որ իր մեռած տղան հարություն առավ, եւ ինչի, եւ այս կինը, որ հավատում է, տեսել էր յուղի չվերջանալը, սա այլ նշանակում է, որ օրհնությունը չի վերջանալու, տեսել էր ալյուրի չվերջանալը, նշանակում է, հաղորդությունը չի վերջանալու, բայց այս եւ ճշմարիտ հավատացյալ դառավ, երբ որ հավատաց հարությանը։ Ճշմարիտ հավատացյալը ճշմարիտ քրիստոնյան հարությանն է հավատում առաջերտին, ոչ թե Աստծո օրհնություններին, որ Աստված կարա հացը բազմացնի, որ Աստված կարա մեզ առողջացնի, որ այս ամեն ինչը այո, կարա Աստված, բայց հիմնական հավատը մեր հարության հավատն է։ Մենք հավատում ենք, որ մենք մեռնելուց հետո հարություն ենք առնելու, Քրիստոսը այս գործը ապավելա։ Եթե մենք հարությանը չենք հավատում, մնացած մեր հավատները հեթանոսական հավատներից շատ քիչ են տարբերվում։ Նրանք ասում են, այսինչ Աստվածը կանի, մենք ասում ենք, չէ, մեր Աստվածը կանի, բայց մենք հավատում ենք հարությանը, մեռնելների հարությանը։ Սա է մեր հավատը, եւ քանի որ հավատում ենք մեռնելների հարությանը, հավատում ենք, որ երկրորդ կյանքը կա, հավիտենական կյանքը կա, մենք պետք է այս կյանքը թողնենք։ Մենք հիմիկվանից կարող ենք նախապատրաստել հավիտենական կյանքին։ Հիմիկվանից կարող ենք մեռնել այս կյանքի համար եւ ապրել Քրիստոսի համար։ Թող Տերը փառավորվի, ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։